Նիկոլ Փաշինյանը ապրիլի 13-ին ապա հաջորդ օրվա իր ելույթներում բարձրորոշ հայտարարեց, որ պատրաստվում է ամբողջությամբ հրաժարվել Արցախից, ըստ ամենայնի այն Ադրբեջանի կազմում թողնելու մասին համաձայնագիր ստորագրելով։ Նրա ելույթից հետո նաև իշխանական պատգամավորները հա մեկը մյուսին հերթ չտալով նույնաբովանդակ ելույթներ ունեցան, խնդրեին մեկնաբանել այս ամենը այստեղի ունեցողը։ Որևէ Նուրբան Փաշինյանը չի հայտարարել, եւ ոչ թե նա եւ նրա թիմը հայտարել են, որ պատրաստվում են Արցախը հանձնել, նրանք արդեն արձանագրել են, որ դա արդեն իրենք դա կատարել են, դա կատարված ակտ է։ Որևէ նորություն հասարակության զգալի մասի համար անձամբ իմ համար այսպես ընդհանրապես գոյություն չունի։ Եթե հիշում եք, ես 18 թվականին եմ հայտարել, որ Փաշինյանը եկել է իշխանության բացառապես Արցախը հանձնելու նպատակով։ Հիմա եկել է այն պահը, երբ արդեն արագացված գործընթացներով այդ հանձնումը պետք է Փաշինյանը իր գործընկեր Ալիևի հետ ամրագրի հաստատխտով։ Եթե ուշադրություն դարձրել եք թե Փաշինյանը, թե Ալիևը, մի քանի անգամ հայտարել են, որ մենք շատ արագ պետք է ավարտենք այս գործընթացը։ Եկեք պատկերացնենք ինչ տեղի ունենա դրանից հետո, ենթադրենք։ Ինքնստիկին այս բանակցային գործընթացը դա գոյաբանական վտանգի Արցախի Հանրապետության եւ արցախցիների իրենց հողում ապրելու իրավունքի համար, ինչը ջալես նշված Արցախի նշված է, ամրագրված է Արցախի Հանրապետության ազգային ժողովի երեկվա հայտարարության, ես կասեի, պատմական հայտարարության մեջ։ Ակնհայտ է, որ այդ փաստաթուղթը ստորագրվելուց հետո, որը միանգամել ես ընդգծում եմ, որ Ալիևն ու Փաշինյանը պատրաստում են շատ շտապ արագացված ընթացակարգով ավարտել, ակնհայտ է, որ դրանից հետո անմիջապես Ադրբեջանի ղեկավարությունը բարձրացնելու է ռուս խաղաղապահներին Արցախից հեռացնելու հարցը, շատ պարզ պատճառաբանության, որ մենք խնդիր չունենք Հայաստանի հետ, մենք ընդհանրապես խաղաղության պայմանագիր ունենք, եւ այստեղ ձեր ռուս խաղաղապահների մնալը արդեն կարող է ապակայունացվոր դեր կատարել։ Միջազգային որոշակի ուժեր անմիջապես կպաշտպանեն այդ դիրքորոշումը, եւ պարզ ասեմ, եթե դրանից հետո իհարկե Ռուսաստանը չեմ կարծում, որ դուրս գա, բայց ռուս խաղաղապահների գործողություններն այստեղ Արցախում շատ ավելի կաշկանդված կլինեն, քան այն կաշտվանդվածությունը, որ մենք տեսանք վերջին օրերին Փարուխի, Քարագլխի դեպքերի հետ, ընդհանրապես խաղաղապահները երբեք որևէ տեղ ագրեսիվ չեն լինում, շատ ավելի կաշկանդված են լինելու, եւ ըստ էության դրանից հետո էապես թունանալու է այն ըստ էության միակ անվտանգության երաշխիքը արցախցիների համար, Արցախի պետականության համար, որը դա ռուս խաղաղապահներն են։ Եվ չափազանց մեծ է վտանգը, որ անգամ այդ դեպքում, նույնիսկ եթե ռուս խաղաղապահները ստեղ են, բայց շատ ավելի կաշկանդված, Աստված մի արածի, բայց սկսվի արտագաղթ այստեղից, ստեղ ավելորդ ճավելացնել, որ Հայաստանի Հանրապետությունը ընդհանրապես հրաժարվել է Արցախի անվտանգության հարցերում որևէ դերակատարումից։ Սրանք այդ հետևանքներն են, այդ իմաստով ուզում եմ նշել այն, ինչ տեղի ունեցավ երեկ այս շենքում, դա պատմական իրադարձություն էր, ընդունվեց լրջագույն հայտարարություն, լրջագույն քաղաքական փաստաթուղթ, բոլոր խորհրդարանում, Արցախի խորհրդարանում ներկայացված քաղաքական ուժերի կողմից միաձայն ձևով ընդգրկելով ընդունվեց այդ փաստաթուղթը, որը ուղղակիորեն ամրագրեց, որ հայ-ադրբեջանական այս բանակցային գործընթացը ինքնին եւ ոչ միայն դրա փաստաթղթային ավարտը, արդեն դա տապալման սպառնալիք է թե Արցախի պետականության, թե Արցախցու հողում ապրելու համար։ Ես այս իրավիճակում այլ ելք չկա, քան օր առաջ քաղաքական բոլոր մեթոդներով
Հայաստանի դավաճան իշխանությանը պաշտոնազրկելու եւ հեռացնելու համար եւ թող չփորձեն Ալիևի եւ Էրդողանի շահերը սպասարկող նրանց ծառա հանդիսացող Հայաստանի իշխանությունները սա ներկայացնել որպես Արցախի Արցախցու հարց։ Սա համահայկական հարց է։ Երեկվայց հայտարարությամբ Արցախի ազգային ժողով պաշտպանեց ոչ միայն Արցախն ու Հանրապետությունը, այլև Հայաստանը, այլև համայն հայությունը։ Եվ աշխարհակաղակական այս նմանը չունեցող թողուբոհի մեջ, անկանխատեսելիության մեջ հնարավորություն կա նաև այս ամենից օգտվել։ Տեկտոնիկ ցնցումները ոչ միայն դժբախտություններ ու ողբերգություններ են բերում, այլև հնարավորություն են տալիս։ Բայց դրա համար պետք է լինի Հայաստանի ազգային իշխանություն, Հայաստանում ծնված իշխանություն, Հայաստանի հայության շահերը սպասարկող իշխանություն, այլ ոչ թե դրսից տեղադրված իշխանություն, որի նպատակն է կործանել ամեն հայկականը, հայկական պատմությունը։ Մենք այլ երկ չունենք, հիմա հայության համար սկսվում են պատմական օրեր։ Երևի ես կանով սահմանապակվենք, հա։ Դուք խոսքում ասացիք, որ պատմական էր, հա, այդ հայտարարությունը Արցախի ազգային ժողովի։ Ինչ քայլեր պետք է հաջորդեն դրան, ուսումնասիրեն։ Համայն հայության քայլերը առաջին հերթին Հայաստանում տեղի ունեցող գործընթացներ պետք է լինեն, որտեղ ավելի քան Թափանցիկ է եւ քաղաքականապես գրագետ բարձր քաղաքական մակարդակով արված հայտարարությունը ուղղակիորեն, որը հաստատում է այն ամենը, ինչ քիչ առաջ ես ասացի։ Հայաստանում պետք է սկսվի շարժում, որի նպատակն է դառնալ համահայկական, հեռացնել դավաճան իշխանություններին եւ ստեղծել ազգային իշխանություն, որը այս իրավիճակում փորձի հնարավորություններ փնտրել, չառաջացեցի, որ բոլոր այս անկանոնությունը, անկանխատեսությունը բերում է նաև հնարավորություններ։ Սա է։ Հանրապետ, եւ մի փոքր քտրեի անդրադառնալ ձեր այցին, հա, մասնավորապես մի քանի օր դուք Արցախում եք հանդիպում։ Եկել ենք Արցախ, որովհետեւ սա ինչ է կատարվում, ինչ է տեղի ունենում, մեծ գոհունակությամբ դերեք դիտեցինք Արցախի ազգային ժողովի արտահերթ նիստը։ Ուզում եմ նշել, որ տեսեք, բոլոր ելույթների բարձր քաղաքական մակարդակը եւ մի շատ կարեւոր եզրակացություն ոչ միայն քաղաքական բոլոր շրջանակների հետ շփումներից, այլև հասարակ արցախցիների հետ շփումներից։ Արցախցին պատերազմով չես վախեցնի, որտեղ նրանք, ինչպես հայտարարության մեջ նշված է, Արցախի պետականությունը եւ Արցախցու իր պապերի հողում ապրելու իրավունքը դրանց համար բարձրագույն արժեքներ են։ Եվ թե որևէ մեկը, հատկապես թուրք-ադրբեջանական հայկական իշխանությունը, չփորձի շանտաժանել դրանով Արցախցուն կամ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին։ Սա իմ կարծիքով ամենակարևորն է, որ մենք այստեղ տեսանք, եւ այս ամենը այստեղ ուղղակի օրին օթուն կախված է, ես կարծում եմ, որ դրանում ձեր խումբն էլ է համոզվել իր շփումներում։